Գ1 թաղամասում ենք, Աջափնյակում, պատրաստի սեփականության վկայականով 5 միավոր թաունհաուսներ ունենք վաճառքի։ Ունենք S-ը, M-ը եւ L-ը, հա, մեծ եք։ Սա ամենամեծն է։ Տեսակ, լավ ավտոտնակ ունենք, հյուրերի համար սանհանգույց։ Հյուրասենյակը խոհանոցից առանձնացված է, բայց կարող եք քանդել այս պատը, միացնել շատ հանգիստ, բակը շատ մեծ է։ Բացենք, տեսնեն մարդիկ, ի դեպ ասեմ, ես նախնական փուլում նույնպես նկարահանել եմ այս գույքերը, իրենք միջնապատերը, ժողովուրդ ջան, բլոկով չի, տուֆով է շարած, մի քիչ տուֆը բարձր է, գնայինք կատեգորիայով, իմացեք նաև երեսպատումը, չէ՞ Դիանա, գեղեցիկ է, սևը սպիտակ դեղինով, տրավերտինով, լավ գույք է, էքսկլյուզիվ առաջարկ է, միջնորդավճար չկա, 225 հազարի մեջ կարող է ներառվել նաև մեր միջնորդավճարը, իսկ հակառակը ունենք փոքր մակերեսով, արդեն բակն էլ է փոքր տունն էլ, նա 190 հազար է, և միջանկյալ գնային սահմաններում կան արդեն ևս 3 տարբերակներ։ Գնանք երկրորդ հարկ։ Հա, տեսնենք ննջարանները ոնց են ստացել աստիճանները։ Առաստաղը տեսեք ինչ բարձր է։ Լավն է, լավ տուն է։ Նույնիսկ լավ լոգասենյակով, մաստեր։ Մաստեր։ Ընդհանուր սանհանգույց լոգասենյակ ունենք, լվացքասենյակ ունենք։ Պատուհանները նույնպես լավն են, քանի որ տեսնում եմ էտիկետկաներից պրոֆալ, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Պրոֆալի ալյումինն է։ Այստեղից արդեն բակային հատվածն է երևում պատշգամբից։ Ու քառակուսի սիմետրիկ դասավորված, այստեղ ենթադրում եմ լվացքասենյակ կարող է ծառայել կամ զգեստասենյակ, սանհանգույց երկու ննջարանների համար ու արևոտ։ Սա էլ վերջին ննջասենյակն է, էլի ունի բաց պատշգամբ, բայց այստեղից արդեն դիմացի հատվածն է երևալու, տեսեք։ Տեսարան դեպի Արարատ լեռ, հեռվում Դեֆանսն է երևում, որպեսզի պատկերացնեն, հա, որտեղ ենք, հյուսիս-հարավին հարող տարածքում ենք, այսինքն ինֆրաստրուկտուրան լավ զարգացած է, այս շուրջ բոլորն է կառուցապատում են, կգեղեցկանա, գները կբարձրանան։ Ամենակարևորն է, որ այս թաղամասը, որտեղ միայն թաունհաուսներ են, փակ է, այսինքն միայն բնակիչների համար է։ Ճիշտ է, մենք հատուկ զանգեցինք, բացեցին նոր փակ թաղամաս։ Այնպես որ գրեք մեկնաբանություններում, արդյոք դուք կվճարեիք նման թաունհաուսի համար ընդամենը 225 հազար դոլար։